Թեմսկիթքոմը գրում է. Նոյեմբերի 16-ին կրակոցն են հնչել Արարատի մարզում։ Ժամը 13:30-ի սահմաններում ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակում օպերատիվ տեղեկություններ էր ստացվել, որ Արարատի մարզի քաղցրաշեն գյուղում կրակոցներ են հնչել։ Այս մասին գրում է Շամշյան.com-ը։ Կայքի տեղեկություններով Արարատի մարզի գումարտակի պարեկներն ու Արտաշատի համայնքային ոստիկանները ոստիկանության Արտաշատի բաժին են ներկայացրել Արարատի մարզի բնակիչներ 33-ամյա Արմենին և 29-ամյա Մարլենին։ Տեղում պարզվել է, որ Արմենը իր վարած BMW մակնիշի ավտոմեքենայով գտնվելով հարսանեկան արարողության ավտոշարասյան մեջ Փախսրաշեն գյուղի Աբովյան Շահումյան փողոցների խաչմերուկում իր մոտ եղած ատրճանակից երկու կրակոց է արձակել օդ։